خب دپی یکی از چی جا رسی دپی آن بو خوشم باید هم لابل داره بونا سب گنم هم بیچه باید هیما او رو این پاسه هیما هم در آوات داره من کس بروم نمیم سنس اشکاکن تاپاره هزار هاو متر دوف مطاور پس اوت هاو متر اسفالتا پاتون մեկի կոմունիկացիան մեր ամբողջությամբ քաշել ենք յուղի, ուղին, գազ, ջուր, մնում է այդ հարապատում անենք ու վերջացրել։ Դե հիմա ոնց որ ցակն հայտա որ բոլոր համայնքները ուֆից գոհ։ Մենք հանրացրում ենք։ Ասես, վարչական ղեկավարն ասաց։ Շատ անկել եղել է ինչ։ Գոհ են ուֆից, ունեն որ լավ անում։ Ուֆը մեր քարերից ամենաթանգը չի, չէ՞ հաստատ։ Ամենայժաննա, թե ամենայժանը չի, բայց ինքը թանկ էլ չի։ Բայց ամենաթանգը ինքը երկարաձգեց։ Ինքը հատկապես գյուղական բնակավայրերում շատ լավ կոլորիտ է ապրում։ Մալի, մալի։ Այս ճանապարհը գնում է կամրջի մոտ, միջև կամրջի մոտ։ Հա, էսելա շատ կարևորը տուրիստական։ Դե, քանոր տուրիստական ծրագիրն է, հենց այդ մտքով էլ արված է, որ այդ վայրերը գնային են կամրջի։ Էսելա արվում այս։ Այո, էսելա արվում էս։ Այո, այստեղ այս որ դուք տենում եք, այսպես ծանշված սաղ դուֆը պատում եք, այստեղ արդեն։ Հիմա սա ընթացքում էս նույն ծրագրի մասն է։ Այո, այո, այստեղ։ Այսինքն գյուղում էսքան փողոց դուֆը պատվել։ Այս ամբողջ արդեն ներքին կոմունիկացիաները ամբողջ ավարտել։